Սարիկ Մինասյանի գրառումը ոչ մի իրավական նշանակություն չունի եւ իրավական ոչ մի հետևանք չունի, ընդամենը զավեշտի աստիճանի է եւ թե իրավական պետության, թե ժողովրդավարության տարրերից ելնելով, որովհետեւ Սարիկ Մինասյանը ուղղակի ընտրություններին մասնակցող թեկնածու չէր։ Սարիկ Մինասյանը իշխող ուժի Քաղաքացիական պայմանագիր կուսակցության ներկայացուցիչ, ցուցակը գլխավորող թեկնածուն էր։ Ես հնարավորություն եմ ունեցել մասնակցելու Գյումրու ավագանու ընտրությունների ոչ միայն հենց բուն քվեարկության օրը, այլև հետևել եմ հենց բուն քարոզչության ընթացքում եւ դա իրականացրել եմ դիտորդական առաքելության համատեքստում։ Առավել զավեշտալի է նման հայտարարություն անել այն դեպքում, երբ ողջ պրոցեսում ընտրական գործընթացի բազմակի խախտումներ են արձանագրվել ու այդ խախտումները առավելապես դրսևորվել են վարչական ռեսուրսի չարաշահմամբ,